Դեկտեմբերի 22-ին Դիլիջանի Արվեստի Պետական Քոլեջում տեղի ունեցավ Տավուշն իմ աչքերով խորագիրը գրող երիտասարդ նկարիչների մարզային մշակութային ցուցահանդես փառատոնը։ Այսօր հավաքվել ենք Դիլջանի Արվեստի Պետական Քոլեջի այս համերգային սրահում անցկացնելու Տավուշի մարզի հաշվետու համերգային ծրագիր, որի նախաձեռնողը Դիլջանի Գեղարվեստի Մանկական դպրոցն է։ Դպրոցը իրականացնում է այս մշակութային փառատոնը ի շնորհիվ Տավուշի մարզպետարանի դրամաշնորհային ծրագրի։ Այսօր ուրախ ենք այստեղ հյուրընկալելու մարզի տարբեր մշակութային հաստատություններին իրենց տարբեր մասնագիտական բաժիններով։ Ներկայանում են Նոյմբերյանի տարածաշրջանը, Բերդի տարածաշրջանը, Իջևանը և Դիլիջանը։ Ցուցահանդես փառատոնին մասնակցում էին Տավուշի մարզի Իջևան, Բերդ, Նոյմբերյան և Դիլիջան տարածաշրջանների մշակութային հաստատություններն իրենց տարբեր մասնագիտական բաժիններով։ Տավուշի աչքերով խորագիրը գրող միջոցառումը կարևորում եմ միասնության և մշակույթի համախմբումը, այսինքն էական չէ, թե ով որ համայնքից է, էական այն է, որ բոլորս Տավուշից ենք, բոլորս հայ ենք և շատ կարևոր է իմ համար այս մշակութային միասնությունը և տա Աստված, որ միայն մշակույթի շուրջ չլինենք միավորված և առհասարակ բոլոր ոլորտներում լինի միասնության գաղափարը։ Այսօր շատ ուրախ եմ, որ մի մասն են կազմում այս մարզային մշակութային փառատոնի, որտեղ ընդգրկված են Տավուշի մարզի մի շարք արվեստի դպրոցներ և ներկայանալու են տարբեր ոլորտներում՝ կերպարվեստ, երաժշտություն, պարարվեստ։ Ինձ բախտ է վիճակվել ներկայանալ պարարվեստի ոլորտում։ Այսօր խումբը ներկայանալու է մի շարք պարերով։ Դիլիջանի Արվեստի Պետական Քոլեջի նախասրահում ցուցադրվել էին փառատոնի մասնակիցների աշխատանքները, իսկ համերգային մասում լավագույնս ներկայացան երաժշտական խմբերը, պարային համույթներն ու անհատ կատարողները։ Տավուշն իմ աչքերով մարզային մշակութային ցուցահանդես փառատոնն իրականացվել է Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզպետի աշխատակազմի դրամաշնորհային ծրագրի շրջանակներում։